ուշադրություն Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հրավիրում է պայմանագրային զինվորական ծառայության։ Զինծառայողների եւ նրանց ընտանիքների անդամների համար Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված են հետեւյալ իրավունքները, սոցիալական երաշխիքներն ու արտոնությունները։ Առաջին՝ կենսաթոշակային ապահովության երաշխիքը, երկրորդ՝ սոցիալական պաշտպանության երաշխիքը, այդ թվում զինծառայողների աշխատանքային երաշխիքը, զինծառայողների աշխատելու եւ հանգստի ժամանակը, զինծառայողներին արձակուրդ տալու նյութական ապահովության երաշխիքները, որոնք ներառում են դրամական ապահովության երաշխիքը, պարենային եւ իրային ապահովությունը, դրամական օգնությունները, փոխհատուցումները, պարգևավճարների իրավունքը, մարտական գործողությունների մասնակիցների լրացուցիչ երաշխիքները, տրանսպորտային սպասարկումը, պարտադիր պետական ապահովագրությունը, երրորդ՝ զինծառայողների եւ նրանց ընտանիքների անդամների բժշկական սպասարկումը, չորրորդ՝ զինծառայողի կրթության ստանալու երաշխիքը, հինգերորդ՝ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցում ստանալու իրավունքը, վեցերորդ՝ գույքահարկի գծով արտոնությունները, յոթերորդ՝ օրենքով եւ այլ իրավականակներով սահմանված այլ իրավունքներ եւ արտոնություններ։ Լրացուցիչ տեղեկությունների համար զանգահարել 055 05079 043 050979 հեռախոսահամարներով։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ բաժնի կողմից կազմակերպված ծառերի գարնանային հետման աշխատանքներ են իրականացվում հիմնականում փողոցների հարակից Մայթեզրյա հատվածներում, նաև բնակիչների դիմումների համաձայն որոշ բակային տարածքներում։ Այս փողոցում ծառերն ետելուց հետո աշխատանքները կշարունակվեն Երևանյան Խճուղու հատվածում։ Դա արդեն կախված է եղանակային պայմաններից, քանի որ եթե այսպես շարունակվի, ծառերն արագ կբողբոջեն, իսկ այդ պարագայում մասնագետները կդադարեցնեն ծառերի հետման աշխատանքները։ Նեցուկ համայնքային ոչ առևտրային կազմակերպության տնօրեն Հայկ Համբարձումյանի խոսքով կախված ծառի տեսակից կատարվում է ագրոպահանջներին համապատասխան, այդ ապահովելով ծառերի բնական օնաճը։ Այդի շրջանակում որոշ ծառեր նաև գեղարվեստական ձևավորում են ստանում, իսկ այն ծառերը, որոնք բավականին մեծ են վտանգավոր է եղած տեխնիկայով դրանք ետել, դիմում են արտակարգ իրավիճակների նախարարությանը, որպեսզի աջակցություն ստանան։ Կար ծառայության հետ համատեղ համագործակցելով կատարվել է մնացած ընթացքի մեջ, փորձենք նորից դիմենք փրկար ծառայությանը, որ օգնեն մեզ այդ մեծ ծառերը, որովհետև մենք մեր տեխնիկան ի վիճակի չի, բարձր է 30 մետրանոց ծառերը, որոնք պետք է ետվի մեր տեխնիկայով, մենք ուղղակի վիճակի չենք դրանք անելու։ Համագործակցում են նաև էլեկտրական ցանցերի Վանաձորի մասնաճյուղի հետ, քանի որ ծառերի մեծ մասով անցնում են էլեկտրական լարեր, որոնք փոքրինչ անզգուշության դեպքում վտանգավոր կդառնան ծառետողների համար։ Այս հատվածը հոսանքազրկում ենք, այսօր արդեն կվերջացնենք Դոսաֆից մինչև Լճեր ընկած հատված, 11-ից մինչև ժամը 5-ը հոսանքն անջատում ենք, որպեսզի այդ աշխատանքներն իրականացվի, որ վտանգ չլինի։ Այդին զուգահեռ կազմակերպվում է նաև ճյուղերի տեսակավորում եւ տեղափոխում։ Կտրված ճյուղերն այս անգամ էլ քաղաքապետարանի որոշմամբ հատկացվում են տնակային ավանում ու հանրակացարանում ապրող անապահով բազմազավակ ընտանիքներին։ Տվել ենք, ինչի՞ չէ։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին օգնություն տրամադրելու համար։ Իսկ քանի բալիկ ունեք։ 4 դպրոցական են։ 3 դպրոցական եւ 1 փոքրիկ։ Գոնե սրանով օգնել, էլի բան է, էլի։ Ընտանիքների ցանկը կազմվել է նախապես։ Հատուկ հանձնաժողովը սոցիալական բաժնից վերցրել է խիստ կարիքավոր ընտանիքների ցանկն ու առանձնացնելով 3 եւ ավելի անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքերին որոշել հենց նրանց էլ հանձնել ետված ծառերի ճյուղերը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մի քերուստանգերություն։ Ամիսներ առաջ Վանաձորի պետական համալսարանի ուսանողուհի Զոյա Չատինյանը չերել մտածում, որ կարող է ճանաչվել լավագույն ուսանող հանրապետական մրցույթի հաղթողներից մեկը։ Պատմաշխարհագրական ֆակուլտետի պատմություն մասնագիտության մագիստրատուրայի երկրորդ կուրսի ուսանողուհին նվաճել է երրորդ պատվավոր հորիզոնականը։ Զոյան ծնունդով Ստեփանավանի շրջանի Ագարակ գյուղից է, բայց արդեն 11 տարի բնակվում է Վանաձորում։ Պատմություն առարկան նրան դեռ վաղ տարիքից էր հետաքրքրում։ 7-րդ դասարանն էր, երբ ստակ որոշեց, որ պատմության մասնագետ է դառնալու։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվեց Վանաձորի պետական համալսարան։ Այժմ մագիստրատուրային զուգահեռ աշխատում է նաև քաղաքի թիվ 26 հիմնական դպրոցում որպես պատմության ուսուցչուհի։ Գրում է նաև հոդվածներ։ Սա ինձ համար մի չափանիշ չէ, որտեղ ես պետք է կանգ առնեմ, սա ընդամենը մի աստիճանի մի
մասն է, որ ես բարձրանում եմ, եւ սա հենց հաջողությունը վերջնական չէ սկզբունքի տեսանկյունից կարող ենք նայել։ Այսինքն բնականաբար հաճելի էր, պարտավորեցնող էր եւ մեկ անգամ եւս խրախուսում է, որ առաջ գնամ եւ զբաղվեմ իմ մասնագիտական գործունեությամբ։ ՏԱՏՄ աշխարհագրական ֆակուլտետի դեկան Սամվել Ժամհարյանի խոսքով հաղթողների աստիճանները որոշել են նկատի առնելով մասնակիցների գիտական աշխատանքներ կատարելու կարողությունը, առաջադիմությունը, հասարակական ակտիվությունը եւ այլն։ Մրցակցություն առաջանում ուսանողների մեջ, նրանք արդեն ակտիվություն են ցուցաբերում, որպեսզի ասենք հաջորդ տարիներին համանման մրցույթների ժամանակ իրենք էլ մասնակցեն ու ավելի հաջողություն ունենան։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի եւս Վանաձորի պետական համալսարանը մրցույթում առաջատարների մեջ է եղել։ Երկրորդ ուսանողուհին նույնպես այս համալսարանի կենսաբանություն մասնագիտության մագիստրատուրայի երկրորդ կուրսի ուսանողուհի Անի Հովանիսյանն է, ով եւս նվաճել է երրորդ պատվավոր հորիզոնականը։ Անին ոչ միայն գերազանց ուսանող է, այլև արդեն 4 հոդվածների հեղինակ։ Ֆակուլտետի դեկանի խոսքով, եթե նրա գիտական հոդվածներից մեկը, որ տպագրվել է օրերս Ռուսաստանի Դաշնությունում, տպագրված լիներ մինչ մրցույթը, Անին կզբաղեցներ երկրորդ հորիզոնականը։ Անին ենք ներկայացել, որտեվ ուսումնառության 2 տարիների ընթացքում մագիստրատուրա ուսման առաջադիմությունը միշտ բարձր է եղել 95 միավորից, իսկ բակալավրում միշտ բարձր է եղել 90 միավորից։ Ես շատ եմ սիրում իմ համալսարանը եւ շատ շնորհակալ եմ հենց կոնկրետ համալսարանին ու իմ ֆակուլտետին նրա ամբողջ դասախոսական կազմին, որովհետեւ այն ինչին ես հասել եմ, այդ ամենը իմ դասախոսների շնորհիվ, իմ դեկանի գլխավորությամբ։ Զոյանուանին պարգևատրվել են հավաստագրերով ու Հայաստանի կրթության ու գիտության նախարար Լևոն Մկրտչյանի կողմից սահմանված մեկանգամյա կրթաթուշակով, այն է 3-րդ տեղի համար 200 000 դրամով։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստանգերություն։ Ատոք շնորհակալություն եմ հայտնում այդ կրթական հիմնադրամին,
որ այս հրաշալի մրցույթը 2008 թվականին բերեց Հայաստան և սիրով շնորհվում է Նախասանյակ։
Վանաձորի թիվ 34 նախադպրոցական ուսումնական հաստատությունը կանանց միջազգային օրվա մարտի 8-ի առիթով գեղեցիկ կարնանային միջոցառում էր նախաձեռնել։ Շնորհավոր տոնդ սիրելի մայրեր։ Ահա այս խորագրով ավակ խմբի սաները կարնանային երգով մուտք գործեցին դահլիճ։ Իրենց մայրերին, քույրերին, տատիկներին ու կրթարանի ողջ անձնակազմին փոքրիկները նվիրեցին գարնանային բանաստեղծություններ՝ երգ ու պար։ Սիրելի մայրի կագիրի փրից եմ ուզում, արդյոք աշկերումդ լինի ուզում է միաժը, տասից համար ադդաթար փայլեն աշկերդ խոնար։ Մայրիկի զրնկում չեմ ձայնից, ես կասես թե դառնում եմ բարի, թող ժպիտը շողաքո դեմքին, հայացքը տանող թող լինի, իմ մայրիկ հուսուսեր ասաման, դու ես դուրսը արևը վեշտան։ Գիշերներ նորերը անհանգիր, հայացքով միշտ ինձ հետ, իմ կողքին, ինձ հետ հատորար ես ասում, գիսաձան շշիկով արարում, մայրիկիս ջերմ ձայնից, ամուշիկ շուրծ զզուս է խաղաղ ու հայգիս։ Գարուն իր ողջ հմայնքով, բուրումնավետ ծաղկունքով տեղափոխվել էր այստեղ, իսկ գունագեղ զարդարանքը առավել լրացնում էր այս ամենը, իսկ ձևավորմամբ հատուկ զբաղվել էին տնորեն Անի Վարդանյանը և փոխտնորեն Ասիա Հակոբյանը։ Բոլոր աղջիկները վերածվել էին գարնանային ծաղիկների, իսկ տղաները կերպարանավորում էին նվագախմբի տղաներին։ Հայկական նազանքով պար, երգ, մայրերին ձոնված բանաստեղծություններ, այս ամենը եկավ լրացնելու Կարաբալան, բերելով իր հետ նուրբ ու քնքուշ մանուշակներ, որոնք էլ բաժանեցին մայրերին։ Yeah.
Տպավորիչ ու անմոռանալի այս հանդեսը կայացավ իհարկե շնորհիվ դաստիարակ Մարինա Հովանիսյանի, դաշնակահար Արմինե Գևորքյանի, մորակույր Նելի Մանուկյանի։ Անի Վարդանյանը նոր է նշանակվել այս կրթօջախի տնօրեն։ Նրա ջանքերով այս տարի հնարավոր դարձավ գազով ջեռուցել ողջ հաստատությունը։ Շնորհավորելով բոլորին մայրության ու գեղեցկության այս հրաշալի տոնի առիթով, նա մաղթեց կանացի երջանկություն, սեր ու մարդու համար ամենաթանկը, առողջություն։ Ցանկանում եմ, որ դուք միշտ երջանիկ լինեք, ուրախ լինեք, ջերմություն և սեր լինի ձեր շրջապատում։ Ցանկանում եմ, որ երջանկությունը միշտ ապրի ձեր սրտերում։ Թողարանային այս արևոտ միջավայրը միշտ ուղեկցի ձեզ։ Շնորհակալություն ձեզ ձեր փոքրիկների համար, որ նրանք այսօր այստեղ են, մեզ հետ միասին։ Ծնողները նույնպես իրեն շնորհավորանքն ու մաղթանքը հղեցին։ Շնորհակալություն հայտնեցին կրթարանի ողջ անձնակազմին, դաստիարակչական աշխատանքներին զուգահեռ իրենց երեխաներին գեղագիտորեն կրթելու համար։ Ինչպես նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել խմբի դաստիարակիցների Մարինային, Ուտես Արմինզային, Նելի Մորակյանը, որ այսպիսի գեղեցիկ միջոցառումներ են կազմակերպում։ Եվ ուրախացնում են մեզ մեր փոխտիկների հետ միասին, նրանք սերմանում են մեր երեխաների մեջ այնպիսի մայրական սեր, որը որ բոլորիս է հաճելի, որ տեսնում ենք մեր երեխաներին մեզ այսպես կովելով և մեզ համար գեղեցիկ ոտանավորներ արտասանելով։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել ընկեր Անիցեր, ընկեր Ասիայի հետ միասին դուք մեր կողքին եք, մեր դաստիարակների կողքին եք։ Շատ շնորհակալ եմ ձեզ, որ միշտ մեզ աջակցում եք և մեր երեխաներին միշտ դիմավորում եք գեղեցիկ շփումներով։ Դուք այսքան ջերմ փոքր խոսքեր նվիրեցիք մայրիկին։ Չէ՞ որ մայրիկն է աշխարհի ամենալուսավոր և ամենապայծառ մարդը։ Արարիչ Աստված, արարիչ մայր։ Հավերժե տիեզերքը, հավերժե երկիրը, անպարտ և հայրենիքը, քանի կա մայրիկը։ Շնորհավորում եմ բոլորի տոնը, ցանկանում ձեզ եկող միամսյակում միայն երջանկություն, իսկական երջանկություն, անհոգ օրեր և շատ ժպիտ, հավատացեք ժպիտն է փրկում բոլորին և բերում բարին։ Դուք եք ստեղծել այս հրաշալի հրաշալիքներին, շնորհակալություն նաև դրա համար, որ ունեք նրանց։
Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, մի հեռուստաընկերություն։ Ուշադրություն, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հրավիրում է պայմանագրային զինվորական ծառայության։ Զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների համար Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված են հետևյալ իրավունքները, սոցիալական երաշխիքներն ու արտոնությունները։ Առաջին՝ կենսաթոշակային ապահովության երաշխիքը, երկրորդ՝ սոցիալական պաշտպանության երաշխիքը, այդ թվում՝ զինծառայողների աշխատանքային երաշխիքը, զինծառայողների աշխատելու և հանգստի ժամանակը, զինծառայողներին արձակուրդ տալու նյութական ապահովության երաշխիքները, որոնք ներառում են դրամական ապահովության երաշխիքը, պարենային և իրային ապահովությունը, դրամական օգնությունները, փոխհատուցումները, պարգևավճարների իրավունքը, մարտական գործողությունների մասնակիցների լրացուցիչ երաշխիքները, տրանսպորտային սպասարկումը, պարտադիր պետական ապահովագրությունը, երրորդ՝ զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների բժշկական սպասարկումը, չորրորդ՝ զինծառայողի կրթության ստանալու երաշխիքը, հինգերորդ՝ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցում ստանալու իրավունքը, վեցերորդ՝ գույքահարկի գծով արտոնությունները, յոթերորդ՝ օրենքով և այլ իրավականակներով սահմանված այլ իրավունքներ և արտոնություններ։ Լրացուցիչ տեղեկությունների համար զանգահարել 055 05 09 79 043 05 09 79 հեռախոսահամարներով։